есть одна волна. 100.7. Морской бой. Битва на волне. На радио «Аврора». Բարի առավոտ, սկսվում է 4-7 արևոտ, շատ արևոտ, և դրա համար էլ հենց որոշեցինք առավոտը խաղալ Մարսկոյ բոյ, որ լինի էլ ավելի շոգ, դրա համար պետք է ընդամենը միանալ մեր Ավրորայի ուղիղ եթերին, 091-76-1007, ես Իվան Տայրն եմ, մեզ մոտ արդեն ամեն ինչ պատրաստ է, միացեք մեզ հենց հիմա, 091-76-1007 հեռախոսամրով և հաղթեք 20,000 դրամ, ինչ է պետք դրա համար ընդամենը հիշել մի փոքր դրվագներ մանկությունից, մի գուցե դպրոցական տարիներից, ուսանողական տարիներից, կամ մի գուցե մինչև հենց հիմա խաղում եք Մարսկոյ բոյ, պատրաստվում եք Ավրորայում հաղթել 20,000 դրամ, հենց հիմա այդ հնարավորությունը կա, 091-76-1007 հեռախոսամարով կարող եք միանալ հենց հիմա, գիտեք, նայում եմ հենց հիմա մեր դաշտին, իմիջելուց դուք էլ կարող եք նրան տեսնել, ընդհանրապես պետք է մուտք գործել radioavrora.mk կամ պարզապես միացնել ձեր հեռախոսները, նու իհարկե և հեռախոսները, և համակարգիչը, և իհարկե հեռուստացույցը, որտեղ կարող եք դիտել Ավրորա TV-ին, և ինչ-որ մի բան դուրս չի գալի ժողովուրդ, նայում եմ դաշտի վրա, ընդամենը մի հատ խեղճ ու կրակ պուճ ուրիկ մեկ վանդականոց նավակ է խորտակված, դա ոնց ասեմ, դա շատ վատ է, վատա, որովհետև այս օրով հիմնականում լինում էր էլ ավելի շատ խորտակված նավակ, ինձ թվում է այդ իրավիճակը պետք է հենց հիմա շատ շտապ ուղել, ավելացնել մինիմում 4 խորտակված նավակ, դրա համար ընդամենը պետք է ճիշտ կրակել 4 անգամ, քանի անգամ ճիշտ կրակեք, այդքան անգամ 5,000 դրամ կաշխատեք, և մինչև միանում եք մեզ պատմեմ մի շատ հետաքրքիր կազմակերպության մասին, որ այսօր ներկայացնում է Մարսկոյ բոյ, աղորդումը դա գլոբինգ ընկերությունն է, երևի թե շատ շատերդ կատարում եք գնումներ գլոբինգի միջոցով, անձամբ ես գլոբինգի միջոցով գնումներ եմ կատարում այն երկրներից, որը չունի առաքում Հայաստան, գլոբինգ ունի շատ-շատ երկրներից առաքում, օրինակ Ամերիկայից, Ռուսաստանից, Անգլիայից, Գերմանիայից, Չինաստանից, այո, և գլոբինգը, ով չգիտի ասեմ, դա օնլայն գնումների հարթակ է, այսինքն կարող եք ցանկացած օնլայն խանութից գնել ցանկացած ապրանքը, և գլոբինգը դա շատ մատչելի որակով և ապահով կհասցնի Հայաստան, կհասցնի շատ արագ մի 5-10 օրվա ընթացքում, և ամենակարևորը, որ այդ ձեր առաքման գումարները նաև 20% վերադարձ են ունենալու, և ամենա կայֆը գլոբինգի ենա, որ ինքը հաշվարկում է այդ ուրեմն առաքումները ըստ իրաքաշի, ոչ թե ծավալների, ինչպես ընդունված է միջազգային բեռնափոխադրումների ոլորտում, նախ ասեմ ալո բարև ձեզ. Ալո բարև ձեզ. Ով է մեզ միացել? Անմս Գրիգորը Գրիգորյան. Գրիգոր Գրիգորյան? Եվ ողջունում եմ Ավրորայի ողջ անձնակազմին, ես միշտ լսում եմ ձեր ռադիոն։ Շնորհակալություն, Գրիգոր ջան։ Իսկ ո՞նց առավոտը սկսել, որտեղ է սկսել։ Սկսել եմ առավոտը Աբովյան քաղաքից, իջել եմ Երևան, նորմալ, պրոպեկի մեջ չեմ ընկել, այսինքն մենք Աբովյան քաղաքին միշտ նախանձում ենք ամառը, որովհետև ձեր մոտ միշտ ավելի հովակ հանց թե մեզ մոտ, կա տենց բան։ Մենք էլ ձմերը, հա ատենց ավարը հովա, բայց ձմերն էլ էտա ծուրտա։ Ձմերը ավելի ծուրտա։ Գրիգոր, իսկ ինչով եք ընդհանրապես զբաղվում։ Տաքսի եմ քշում, GG Taxi Service-ում։ Աբովյանում։ Չէ, Երևան։ Գալիս եք Երևան։ Գալիս եմ Երևան, այո։ Այսօր իմիջալյոց 4-7 է, և դա նշանակում է, որ այսօր M20 հաղորդումն է լինելու, դա բոլոր վարորդների և այն մարդկանց, ովքեր պատրաստվում են գնել մեքենա, իրան սիրված հաղորդումն է, որովհետև այնտեղ լիքը կլնգում ենք
սխալ, սխալ ինչ-որ կանոններ, նշաններ, ճանապարհային ինչ-որ խախտումներ, օգնում ենք բոլոր վալորդներին, այսպես ասած, այսօր քննարկվելու է M20-ում նոր տաքսիների, տաքսիստների լիցենզիայի թեմա։ Այո։ Ես այո, շատ հետաքրքիր է։ Ժամը 13-ին էի միջալոց սկսվելու M20, այնպես որ եթե հետաքրքիր է, բաց չթողնեք։ Իսկ դա չեմ ծողնի անպայման, ես հա։ Իսկ ամենակարևորը դուք բաց չեք թողել, որովհետև իմ համար ամենակարևորը դա Մարսկոյ Բույն է։ Ինչը ձեր մոտ շատ հաջող հաջողվեց միանալ մեզ, իսկ Մարսկոյ Բույն խաղացել եք երբևիցե։ Խաղացել եմ, մի ժամանակ Երասիս մեջ ունեի պրիլաժենյան, պրիլաժենյանով էի խաղում։ Հա, պաստորեն պարապած եք։ Գրիգոր ջան, դե տեսեք ինչ ունենք, մեզ մոտ հենց հիմա Ռադիո Ավրորա KTM-ում երևում է մեր դաշտը, վերևից տարերն են, վերևից ներքև իջնում են թվերը, ուղահայաց, կրակելու եք 4 անգամ, ասեք ինչ այ բուբենովը ձեզ ավելի հեշտ կողնորոշվել խաղալ, հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Երևի անգլերեն։ Անգլերեն, շատ լավ, A-ից J տարերն են, ABCD, EF, G, H, I, J։ Ահա։ Տրամադրվեք։ Տրամադրված եմ։ Եվ ասեք ուր ենք կրակում առաջի անգամ։ Առաջի անգամ կկրակենք C5։ C5, ուշակ նայում եմ C5-ի վրա, արա դե պարապած մարդը ուրիշ այել եմ, որ ասմա դե որ սովորել ես, երևում է որ սովորել ես, ոնց որ ինձ էին ասում քնության ժամանակ, Գրիգոր 5000, բրավո, շատ սենց դինամիկ սկսվեց ձեր այդ ռմբակոցումը, և ամենակարևորն է, որ վիրավոր նավակը արդեն կա, մնում է ձեզ ընդամենը գուշակել, որ կողմ է շարունակվում, աջ, ձախ, վերև, ներքև, և ամեն ինչ կլինի շատ կայֆ։ Ասեք, որտեղ կրակենք երկրորդ անգամ։ C4 կրակենք։ C4, ուշադիր, նայում է Իվանը C4-ի վրա, բայց չէ։ Так, Գրիգոր, եթե մեղքում եք նավակը, պետք չի, շատ են, երրորդ անգամ և որ տարը? C6 C6 Գրիգոր, լավ էլի, ամեն ինչ շատ լավ սկսվել էր, իա, դուք գնում եք տենց ինչ-որ լավ, տենց ասենք լուրջ Մարսկոյ Բույ խաղացողների վրա, չէ, Իվանը շատ ավելի հեշտ է այդ նավակները շարում արագի մեջ, դրա համար մի քիչ ավելի հեշտ մտածեք ոնց պետք լինի նավակը, և վերևից ներքև, երևի, իա, միաց, ահա, ահա, B, ահա, B-ին կրակենք, որը? B-A-B Այո Հինգը Ահը Վսյո Այո Այո 10,000 Գրիգոր Գրիգոր Այդքան բան 10,000 Բրավո Ես իմիջայլոց մասնագիտությամբ Վայնի եմ եղել ժամանակի Երևի դա իմ ոգսեց Որ ես կարենամ գոլ է երկու կրակոց Գրիգոր, իսկ այսինքն Վայնի եք եղել Իսկ որ զորքերում, եթե գաղտնիք չի Մեկը արդեն Կապի զորքերում Այդ ճիշտ է, որ սենց էին խոսում Բերկա, յա բերկուտ, ալյո, իսկ ձեր պազիվնոյ է ոնց էր, ոնց, պազիվնոյ է, այսինքն ձեզ ոնց էին ասում այդ անունը, ոնց էր, պազիվնոյները մենք էինք ընտրում, թվերով, հիմնականում, կամ մտենց անուններով, բերկուտ, արյոլ, եսին, արդեր, Գրիգոր, այդ շատ լավ է, ես ձեզ շնորհավորում եմ, կա 10,000 հաղթանակ, կայֆ է սկսվի առավոտը, ուզում եմ էլ ավելի լավ գնա, օրինակ դուք ընտանիք ունեք? Այո, բայարք է. Կին երեխաներ? Մին երկու երեխաներ, երկու դուստեր. Ահը, ուրեմն, դուք ձեր կինը, երկու են փոքրիկ համով երեխեքը, 4 հոգով հավաքվում եք և կինոպարկը, ձեզ հրավիրում է կինո։
Ահա, իհարկե։ Դա փողը կա, կինը վաուչերները կա, ի՞նչ է մնում։ Մնում է այսօրվա օրը սենց լավ շարունակվի ու ամեն ինչ լավ կլինի։ Գրիգոր ջան, մինչև հոկտեմբերի 30-ը կարող եք գնալ կինոպարկ, որը գտնվում է Երևան մոլում, այս վաուչերների միջոցով կստանաք մինուս 1000 դրամ ամեն տոմսից, լիքը փող կխնայեք, այսպես ասած, եւ ամեն ինչ լավ կլինի, կընտրեք կգնաք ձեր ուզած ցանկացած ֆիլմի։ Եվ ձեզ նույնպես շատ շնորհակալություն, Գրիգոր ջան, որ առավոտը մեզ հետ սկսվում է միասին, դա մեր համար շատ կարևոր է։ Ես եթերից հետո կկապվեմ ձեզ հետ եւ կբացատրեմ ինչպես գալ մեզ մոտ Ավրորա հյուր եւ ստանալ ձեր հաղթանակ մրցանակները, այսպես ասած։ Իսկ հենց հիմա ես մի հատ լավ բան ասեմ բոլորի համար, ով հետևում էր իմ ու Գրիգորի խաղին։ Գրիգորը վիրավորելով նավակը, թալանելով 10,000-ով, ասեմ, որ վիրավոր նավակը դեռ արկա է, այսինքն դեռ տեղում է, կա այնտեղ շարունակություն, մնացել է որոշել ընդամենը, արդեն վերև ներքևի հարցը չկա, մնում է մենակ աջ ձախը որոշել, դա կարողական նա կանել վաղը և նույնպես հաղթել Մարսկոյ Բոյ խաղում մինչև 20,000 դրամ, այդ ամեն ինչը իհարկե հնարավոր է ընդամենը միանալով մեր ուղիղի եթերին։ Արջևում կա և Բալշոյ ֆուտբոլ Լյուսի Լյուբիմովայի հետ, որտեղ կարող եք հաղթել 10,000, և Ագրաբլենիա Պո մեր Սաշա Դուբասսի հետ կարող եք 30 լիտր բենզին հաղթել, արջևում և M20-ն է, իսկ շատ շուտով կլինի թարմ լուրերը մեր գեղեցկուի Լիլիթ Թանդիլյանի հետ, այնպես որ հանդիպումների առիթները այսօր շատ-շատ են, օրը նոր է սկսվում, ձեզ բոլորիդ մաղթում եմ այսենց լավ և պոզիտիվ դրական օր։ Կհանդիպենք շատ շուտով, ես Իվան Տայերն եմ, սա Մարսկոյ Բոյ հաղորդումն է, կհանդիպենք, պակա, Ավրորա։ В нашем море есть одна волна. 100.7. Морской бой. Битва на волне.